Ազգային ժողովի մեծարգոն նախագահ, անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր ժամը 13-ի շրջանում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հարձակում են գործել Հայաստանի արևելյան սահմանագծի ուղղությամբ։ Հայաստանի զինված ուժերը հակառակորդին հակազդելու գործողություններ են ձեռնարկել։ Հակառակորդի կենդանի ուժին հասցվել է էական վնաս, ոչնչացվել է առնվազն 6 միավոր զրահատեխնիկա։ Մեր կողմից կան զոհեր, որոնց վերաբերյալ կհայտնվեն ճշգրտված տեղեկություններ։ Այս պահին խնդրում եմ 1 րոպե լռությամբ հարգել հայրենիքի համար իրենց կյանքը տված մեր նահատակների հիշատակը։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, տեղի ունեցողին կարող է տրվել միայն 1 գնահատական։ Սա ուղիղ ագրեսիա է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Մայիսի 12-ին ծույն թվականի մեկնարկած ագրեսիվ գործողությունների հետևանքով Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի շուրջ 41 քառակուսի կիլոմետր ինքնիշխան տարածք։ Միջազգային հանրության մեր գործընկերների լռության պայմաններում Ադրբեջանը շարունակում է իր ագրեսիվ գործողությունները։ Իմ գնահատականը միանշանակ է. Ադրբեջանը և նրան քաջալերող ուժերը թիրախավորում են մեր ինքնիշխանությունը, մեր պետականությունը, մեր անկախությունը։ Այո, այսօր մենք ծանր օր ենք ունեցել, ծանր ժամանակներ ենք ապրում, բայց այսօր նաև ցույց ենք տվել, որ մենք այստեղ ենք, մենք կանք, մենք պետություն ենք, մենք պետական ազգ ենք և պարտադրանքի լեզուն մեզ համար անընդունելի է։ Մենք կարող ենք բանակցել, մենք կարող ենք փնտրել և գտնել փոխընդունելի լուծումներ, մենք մեզ պահում ենք որպես միջազգային հանրության պատասխանատու անդամ, բայց մենք թույլ չենք տա մեզ հետ խոսել ամբարտավանության լեզվով։ Միջազգային հանրությանը կոչ եմ անում Ադրբեջանի ագրեսիան դատապարտող հայտարարություններ ընդունել, հասցեական հայտարարություններ։ Սահմանային վեճերի մասին խոսակցությունները անհեթեթ են և անիմաստ։ Չկա սահմանային վեճ, կա Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ագրեսիա։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանները հստակ են դեռ խորհրդային միության ժամանակներին ընդունած իրավական պարտադիր ուժ ունեցող համաձայնություններով։ Եվ եթե խնդիրը սահմանային վեճը լիներ, Ադրբեջանը վաղուց պիտի ընդունած լիներ խորհրդային Հայաստանի և Ադրբեջանի սահմանագծի նկատմամբ զորքերը հայելային ետ քաշելու, սահմանագծի երկայնքով միջազգային դիտորդներ տեղակայելու, սահմանների դեմարկացիա և դելիմիտացիա սկսելու մեր առաջարկը։ Այդ առաջարկը չընդունող Ադրբեջանը հանդիսանում է ագրեսոր պետություն և պետք է աներկբայորեն հանի իր զորքերը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից։ Սեփական կամքը Հայաստանին պարտադրելու հույսերը սինեն։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը և ժողովուրդը վճռական են և մենք բոլոր հնարավոր միջոցներով պաշտպանելու ենք մեր ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, պետականությունը և անկախությունը։ Միևնույն ժամանակ մենք շարունակում ենք ընդգծել ստեղծված իրավիճակի խաղաղ հանգուցալուծման անհրաժեշտությունը և նախկինում մեր արած բոլոր առաջարկությունները ուժի մեջ են։ Մենք հավատարիմ ենք նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի եռակողմ հայտարարությունների դրույթներին։ Վերադառնալով սահմանային իրադրությանը, ասեմ, որ այս պահին սահմանին
հարաբերականորեն հանգիստ է, բայց ընդհանուր իրավիճակը շարունակում է մնալ ծայրահեղ լարված, մենք շարունակաբար և ճշգրտված տեղեկություններ կհաղորդենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Շնորհակալություն։ Սուրեն Պապիկյանը նախարարի պաշտոնում ժամանակավոր կմնա, պաշտպանության նախարարությունում գզվրտոց է, ժողովուրդ օրաթերթ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Հայաստանի Հանրապետության նախկին փոխվարչապետ Սուրեն Պապիկյանի Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնում նշանակվել է ժամանակավոր բնույթ է կրելու։ Կառավարության մեջ աղբյուրների փոխանցմամբ Նիկոլ Փաշինյանը Սուրեն Պապիկյանին պաշտպանության նախարարություն է ուղարկել մեկ նպատակով՝ հասկանալու համար, թե ինչ է կատարվում նախարարության ներսում։ Բանն այն է, որ պաշտպանության նախարարությունում սահմանային իրավիճակին զուգահեռ ներքին գզվրտոց է և պաշտոնյաներից մինչև շարքային միմյանց վրա են գցում որևէ աշխատանք կատարելու պատասխանատվությունը, միմյանց անգործության մասին հասցնում են ղեկավարներին և այսպես շարունակ։ Արդյունքում նախարարությունը թափ տալու գործընթաց է սկսվելու և այդ գործընթացի արդյունքում ընդհուպ բարձրաստիճան ազատումներ են սպասվում, այդ թվում գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյան, նրա տեղակալներ և այլ գեներալներ։ Պաշտպանության նախարարությունը հերքում է Ադրբեջանի զինված ուժերը նոյեմբերի 16-ին նախաձեռնած հարձակումն ուղեկցում են լայնածավալ ապատեղեկատվական արշավով, մասնավորապես Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն այսօր կեսօրին մինչև բուն հարձակումը սկսել է տարածել էր հաղորդագրություն, թե իբր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները նոյեմբերի 15-ին և 16-ին հայ-ադրբեջանական սահմանի միանգամից մի քանի ուղություններով գնդակոծել են Ադրբեջանի դիրքերը։ Ադրբեջանի պաշտպանական գերատեսչությունը նաև պնդում է, թե Հայաստանի Հանրապետության զինված ուժերը գործողություններ են իրականացնում Տավուշի ուղությամբ, նշված տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը փորձում է իր լայնածավալ սադրանքի համար մեղադրել հայկական կողմին։ Այդուհանդերձ առավել քան ակնհայտ է, որ հենց Ադրբեջանն է նախահարցակ եղել, գրոհելով հայկական դիրքերը հրետանային միջոցների և զրահատեխնիկայի կիրառմամբ։ Պաշտպանության նախարարությունը կոչ է անում զերծ մնալ ապատեղեկատվությունը։